Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Հարց համար 35-ը վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու, ինչպես նաեւ կից օրենքների նախագծերում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու վերաբերյալ փաթեթին հավանություն տալու մասին հարցը։ Զեկուցող ներքին գործերի նախարար Վահե Ղազարյան, համեցեք պարոն Ղազարյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգային 35-րդ հարցով ներկայացված է վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի եւ հարակից օրենքների նախագծերի փաթեթը։ Հաշվի առնվելով գործընթացների թվայնացման եւ փաստաթղթաշրջանառության վիճակրճատման ընդհանուր դրամաբանությունը, նախագծերի փաթեթով նախատեսում է մեր քաղաքացիների համար պահպանել թվայնացման առավելությունից օգտվելու հնարավորություն։ Մասնավորապես առաջարկվող լուծումները նախատեսում են, որ բոլոր այն դեպքերում, երբ քաղաքացին տեսանկարահանվող կամ լուսանկարահանվող սարքերով հայտնաբերված ճանապարհային երթևեկության կանոնների խախտման դեպքերում roadpolice.am ինտերնետային կայքում դիմում է վարչական ակտի իր նշված էլեկտրոնային փոստին ուղարկելու պահանջով եւ վարչական մարմինը սամված կարգով ուղարկում է այն, ապա տուգանքը նշանակվում է սանված գումարից 5%-ի չափով պակաս։ Բացի այդ, փաթեթով նախատեսված է ևս մեկ խրախուսման նորմ, որը վերաբերվելի է ոչ միայն տեխնիկական միջոցներով հայտնաբերված, այլև նաև ոստիկանության ծառայողի կողմից արձանագրված խախտումներին։ Մասնավորապես, եթե վարչական ակտի հասցեատերը որոշումը իրեն հանձնվելուց ծանուցվելից հետո 10 օրվա ընթացքում վճարում է տուգանքի գումարի առնվազն 50%-ը, ապա տուգանքի վճարման պարտականությունը համարվում է պատշաճ կատարված։ Ընդ որում, եթե որոշումը ծանուցվել է վերանշված էլեկտրոնային եղանակով, ապա քաղաքացին օգտվում է նաև նախորդ կարգավորման սահմանված 5%-ի արտոնությունից։ Պետք է նշեմ, որ ներկայացված խրախուսման նորմը տարածվում է առավելապես ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման բնագավառում կատարվող վարչական իրավախախտումների վրա, որոնց շրջանակը նախատեսված է նախագծերի փաթեթում։ Միաժամանակ ՀՀ վարչական դատարանների ծանրաբեռնվածությունը նվազեցնելու նպատակով նախատեսված է, որ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության բոլոր վարչական ակտերը դատական կարգով կարող են վիճարկվել միայն վարչական կարգով բողոքարկվելուց գանգատարկվելուց հետո։ Վերանշված նպատակին հասնելու համար նախագծի փաթեթով սահմանված են ևս մեկ կարգավորում, հաշվի առնելով, որ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն կազմելը եւ դատարան հայց ներկայացնելը գրեթե նույնանույն է ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության կողմից իրականացվող այն վարչահարության հետ, որը եզրափակվում է վարչական ակտի կայացմամբ։ Ուստի վարչական իրավախախտումներ վերաբերյալ մի շարք գործեր, որոնք ներկայումս քնվում են վարչական դատարանի կողմից, ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության հայցադիմումով նախագծերի ընդունումից հետո այլևս քնվելու են ոստիկանության կողմից։ Նախագիծը փաթեթը համաձայնեցվել է շահագարգիտ մարմինների հետ, խնդրում են հավանություն տալ։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, ես առավոտյան մի փոքր քննարկում ենք ունեցել առցանց ռեժիմով, եւ ես կարծում եմ, որ այս նախագծում մենք պետք է որոշ փոփոխություններ անենք։ Նախ այությունը հետեւյալն է, Էությունը հետևյալն է, նախագծի առաջարկվող, այս պայն առաջարկվողը հետևյալն է, որ եթե քաղաքացին 15 օրվա ընթացքում վճարում է տուգանքի կեսը, մնացած կեսը համարվում է վճարված, այսինքն եթե 15 օրվա ընթացքում է վճարում է կեսը, ոչ թե ամբողջը։ Երկրորդը հետևյալն է, որ եթե քաղաքացին policy-ում կայքում գրանցվում է եւ ասում է, իմ ծանոթությունները պետք չթղթային եղանակով ուղարկել, ինձ ուղարկեք էլեկտրոնային եղանակով,
դրամար եւս 5% զեղչ է ստանում։ Ես կարծում եմ, որ մենք այս մի քիչ տրամաբանությունը պետք է փոխենք, նաեւ թվայնացումը խրախուսելու առումով։ Առաջինը, էլեկտրոնային դիմումները, կամ ծանոթումները էլեկտրոնային տարբերակով ստանալու համար գրանցվելու դեպքում զեղչը կարծում եմ պետք է լինի 30%։ 15 օրվա ընթացքում վճարելու պարագայում եւս 30%։ Եվ մի արձանագրում, որ մենք կարծում ենք, որ պետք է նաեւ օրենքում, եթե LM ասում հակասող, բացառող հանգամանք իհայտ չկա, պետք է անենք կարգավորում, որ այն հասցեն, որ քաղաքացին պոլիսեյում կայքում գրանցել է իր ծանոթությունները ստանալու համար, այդ հասցեն կարող է օգտագործվել, համարվում է քաղաքացու պաշտոնական էլեկտրոնային հասցե եւ պետական բոլոր մարմինների բոլոր ծանոթությունները կարող են ուղարկվել այդ էլեկտրոնային հասցեով եւ այդ պարագայում քաղաքացին կհամարվի պատշաճ ձևով ծանոթված։ Ես կարծում եմ, որ այս փոփոխությունը պետք է անպայման անել, ելի եմ ասում, քանի որ առավոտյան այդպես քննարկել ենք, նաև եւս մի անգամ նորից նայենք, եթե բացառող հանգամանքի հետ չկա, ես կարծում եմ նույնիսկ թվայնացման պարագայում, այսինքն մենք պետք է դիտարկենք հնարավորինս խրախուսել, որովհետև եթե խրախուսող նորմեր մենք անդադար չդնենք, այդ թվայնացման պրոցեսը շատ ավելի դանդաղ կգնա։ Հաջորդը, մենք այստեղ ունենք կարգավորում, որ մենք ունենք նախկինում կուտակված պարտքեր ճանապարհային երթևեկության կանոնների տուգանքների հետ կապված, եւ նախագծով առաջարկվում է հետեւյալը, իմիջիալոց միջև որ օրը եղած տուգանքներին ա վերաբերվում։ Օրենքի ընդունման պահից 3 ամիս, շատ լավ։ Առաջարկվում է հետևյալը նախագծով, որ եթե քաղաքացին օրենքի ընդունման պահից իր արդեն դատական ակտերի կատարման ծառայությունում գտնվող գործերով տուգանքի 70%-ը վճարում է, իր պարտքը զրոյանում է, ես կարծում եմ, չէ ճիշտ ասացի, չէ, նախագծով այդպես է նախատեսված, բայց ես կարծում եմ, որ մենք նաև այս նոր համակարգի ներդրումն էլ հաշվի առնելով կարող ենք 50%-ով զեղչը կիրառել եւ 50%-ը վճարելու դեպքում այդ պարտքը զրոյանա եւ այդ տեղից 3 ամսվա ընթացքում եւ այդ տեղից սկսենք այս նոր համակարգի ներդրումը։ Ես կարծում եմ, որ եթե բացառող հանգամանքների հայտ չգա, մենք կարող ենք գնալ այս ճանապարհով։ Դրա համար ես առաջարկում եմ, որ մենք հիմա ամեն դեպքում կա անհրաժեշտություն քվեարկելու, թե գնանք նորից մի հատ էլ վերանայենք, լրամշակենք, համոզվենք, որ ամեն ինչ ճիշտ ենք անում եւ այդպես գնանք առաջ։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Կարծում եմ, որ այդ 30%-ը լավ գաղափարա, որ թվայնացման խրախուսման նպատակով կիրառենք, բայց երևի կախված խախտման չափից մեր ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները տարբեր պատասխանատվություն են առաջացնում, այն հատկապես բարձր պատասխանատվություն առաջացնող միջոցների դեպքում թվայնացման համար 30% իջեցումը կարող է վերևից պետք է սահմանափակված լինի։ Այսինքն 30%, բայց բացարձակ արժեքով վերևից կտրել, որ 30%-ը առանձին դեպքում չնշանակի 20-30,000 դրամ միայն թվայնացման համար։ Եթե նշանակի, ինչու՞ է պրոբլեմը։ Մենք հատուկ բարձր խախտման պատասխանատվության միջոցներ ենք նախատեսում հանրային վտանգավորությունից ելնելով որոշակի գործողությունների դեպքում եւ վտանգ առաջացնող նման խախտումներ, օրինակ բարձր արագությամբ երթևեկելը։ Մարդը եթե գիտենա, որ միայն նրա համար, որ ինքը թվային համակարգում գրանցված դնելով կարա 30% սահմանված տուգանքից նվազեցում ունենա, մեր կարգավորումը նպատակին կարող է որոշակի դեպքերում չծառայի։ Շատ լավ, այ հասանք բունկետին։ Հիշում եք, չէ, այդ բանը, խոսակցությունը քաղաքացին տուգանքի մատերիալ է, թե տուգանքի մատերիալ չի։ Մենք այդ հարցը լուծելու համար ներդնեցինք բալային համակարգը, որը ինչու՞ է այս բանավեճի էությունը կամ հարցի էությունը։ Նախկինում մենք ի՞նչ համակարգ ունեինք։ Ասում ենք, միջև 500,000 դրամ տուգանք ունեին,
martic, carogain, car, samanvat, tu gangnei ce aperne, menghicet, strinchi, miceluț. Hamakar că vom să-i lasme hantir ciunesc, caras, haruk, șes, ide, carul, cior sau rincar, pot veceari și au nagi nu inzeu varel, pot veceari și au nagi nu inzeu varel. Ai sincan, merg ca ca nu ciună, cam iegați ca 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 nu ciună, hrahus merg ca ca ciun. Vorit te duh în aravoluțiune, grăpanat nerma, inci ca nu zumesc hahtumara, voci mi-a hantir ciunesc, vătanga vor, am vătang, trambana vaț, am trambana can, inci zumesc ara, văciari gâna coceana parov. Meng, e esa macar că meng am vanu meng, vor asta e ucian, inci în casul ca ca țin duganchi materiala. Uite, pe tu sunt nasmeri și la vorțe sanum. Խախտումարա պետական պետությունը եկամուտներ բեր, խախտումարա եկամ ու ոչ միայն պետությանը, ուզում եմ հիշեցնեմ, որ Հանրային Security Dream ընկերությունը կար իր հայտնի կապերով, որը մենք ամբողջությամբ հիմա դարձել ենք պետական գործառույթ եւ պետական ոչ առևտրային կազմակերպություն է, եթե չեմ սխալվում. Հիմա այսինքն հիմա մենք մարդը չի կարա այլ տենցան վարվի, որովհետև մեկ, երկու, երեք, այդ տուգանքի բալերը կկուտակվեն և ինքը կզրկվի մեքենա վարելու հնարավորությունից. Եթե զրկված վիճակում վարի մեքենա, դրա համար կարծեմ քրեական պատասխանատվություն է նախատեսված. Հիմա ձեր ասացի մեջ ես անկեղծ ասած բան չեմ տեսնում, մտավախություն չեմ տեսնում, որովհետև ինքը հա կարող է մի քիչ պակաս վճարի, այդ խնայած, եթե շարունակի տենց կզրկվի, ոչինչ, այդ խնայած միջոցներն է, թող դնի գնա ավտոքշել սովորի, ինչ նա խանգարում դա։ Այսինքն ես դեմ մեծ ռիսկ չեմ տեսնում, մենք չենք խրախուսում կարգազանցություն ըստ էության, մենք խրախուսում ենք թվայնացումը, որովհետև երբ որ քաղաքացին գրանցում է եւ մենք էլ ասում ենք, հարգելի քաղաքացի, գրանցեցիք, շատ լավ է, 30% զեղչը ստացար, շատ լավ է, հիմա պետությունը ինչքան ծանուցում ունի քեզ, այս հասցեով է ուղարկելու, այսինքն պետությունը այդ ճանապարհ միլիարդներ է խնայելու եւ արդյունքում ավելի շատ գումար է խնայելու պետությունը, քան զեղչը անում քաղաքացուն, այսինքն ստեղ պետությունն ու մասնավորը իրար հետ թվայնացման պրոցեսի մեջ որոշակի ներդրում են անում, ինձ թվում է շատ տրամաբանական բան է, այսինքն ես ձեր ասածը հասկանում եմ, բայց իմ կարծիքով մեր այսօրվա համակարգերով զեղչը չի խրախուսում հաջորդ խախտումը նույնպես անել, այսինքն բան դա տենց բան կա, եւ եթե համարենք որ ոմանք հաճույք են ստանում այդ բանից խախտում անելուց եւ արտոնյալ զգալուց, հա փողը տալիս է խախտում անում, փողը տալիս է խախտում, հիմա չի կարա այդպես անի, իմ կարծիքով շատ նորմալ է, եւ ըստ էության մենք սրանով արձանագրում ենք, որի համար կարող է քննադատություն էլ հնչի, բայց այդ բեռը, ֆինանսական զուտ բեռը մենք իջեցնելու հնարավորություն ենք տալիս, բայց մյուս կողմից բալային համակարգով մենք կարգապահությունը ավելացնելու բան ենք, մեխանիզմ ենք ստեղծում, այսպիսով արձանագրում ենք, որ քաղաքացին մեզ համար տուգանքի մատերիալ չի, եւ երկրորդը, մենք իրա խախտումը չենք խրախուսում, բայց եթե ինքը շարունակում է խախտում անել, մենք իրան ասում ենք, դու Հայաստանի ճանապարհներով ավտոմեքենա պետքա չվարես, մեր բալային համակարգը գործում է, չէ՞, եւ էլ չեմ ասում, որ մենք իմիջայլոց էտելա թվայնացման հարց, բայց սա արդեն կոնկրետ ներքին գործերի նախարարության գործառույթա, այդ բջջային հավելվածներով երբ որ նկարահանելու այդ հնարավորությունները կան, որ քաղաքացիներն էլ իրանց հերթին բան անեն, խախտում արձանագրեն, ինչ եմ ժպտում, որովհետև ճիշտն ասած ես այդ ներբեռնել եմ այդ ծրագիրը, բայց չեմ հասրել դեռ որևէ մեկի խախտումը նկարել եւ ներքին գործերի նախարարության ուղարկել, ինձ թվում է տրամաբանական է, բայց էլ եմ ասում, քանի որ այս գաղափարները առավոտյան քննարկման արդյունքում գեներացվեցին, քվեարկության չդնեմ, մի հատ էլ նորից նայենք, համոզվենք, որ ամեն ճիշտ ենք անում, նոր առաջ գնանք, համեցեք։ Հա, պան վարչապետ, մի հատ էլ երևի շրջանառենք, որովհետև այդ ծանուցումների մասը այն ամենայնիվ տրամաբանությունը, որ դուք ասում եք, շատ հասկանալի է, բայց խնդիրը տենց պարզ չի, այլ ծանուցումների մասին է խոսքը, այս դեպքում մոտիվացիոն համակարգերի պարագայում դա աշխատելու է, ես վստահ եմ արդյունավետ, բայց այլ ծանուցումները, որոնք այդ
մոտիվացիոն համակարգ չեն պարունակում դիսկոնտների, իրանք էլի կարող է պրոբլեմատիկ լինի, մի հատ էլ մտածենք, որովհետև մեր մոտ այդ էլեկտրոնային ծանոթության խնդիրը ոչ թե հասցե ունենալ չունենալն, այլ ապացուցել, որ այդ հասցեին եկած տեղեկատվությունը ծանոթացել է անձը. Այսինքն կոպիտ ասած բացել է, թե չի բացել այդ մեյլը։ Կարծում եմ լուծվում է, որովհետև եթե մարդ օրինակ մի հատ ծանոթություն է ստացել ու ինքը չի ծանոթվել, եւ դրանից 5 րոպե առաջ եւ 5 րոպե հետո ստացած երթևեկության կանոնների խախտումները գնացել է, արագ մուծել է, որ զեղ չստանա, դա պատճառ է, որ մարդը այդ իր էլեկտրոնային փոստն է։ Հիմա իր խնդիրն է, թող մի քիչ ավելի ուշադիր նայի։ Եվ թվայնացնում ենք մենք, չէ՞, այս թվայնացման պրոցեսի մեջ մենք այսպիսով մեր քաղաքացիների քանի տոկոսն է մեքենա վարում։ Երևի ինչ-որ մի մեծ տոկոսը, չափազ քաղաքացիների ինչ-որ մի մեծ տոկոսը, մենք այսպես կգեներացնենք էլեկտրոնային հասցեների բանկ, և դրա հասանելիությունը պետական բոլոր մարմիններին արդեն նույնականացված տվյալներով, հետագայից մեր բաներով, մեխանիզմներով այդ բանկը կստեղծենք, և թվային ծանոթությունները կանենք, որ այդ բանին պարկերով մակուլատուրա ստեղծ ընդդեմ տանելու պետական գործառույթը ի վերջո 21-րդ դարն ամոթ է։ Մենք միլիարդներ ենք ծախսում թուղթ պրինտանելու, և այդ պրինտարած թուղթը տանել մարդկանց հասցնելու կամ դռների արանքները մտցնելու համար, որը բացարձակապես 21-րդ դարի գործառույթ չի։ Ամեն դեպս քննարկենք եւ այդ տրամաբանությամբ դրան։ Էլեկտրոնային փոստում, էլեկտրոնային բան շտեմարանում բոլոր մեյլերը չի, որ մարդ կարդում է, էլ կամ հիպոթետիկ կարող է ստաց, բայց մի հատ մտածենք, որովհետեւ այս դեպքում մեր մոտ համակարգն ենց է, հույսով եմ աշխատելու, որ ընդեղ ուղակի դա ոչ թե ինբոքսի սկզբունքով աշխատում, այլ բաց գալիս է աչքի առաջ ծանոթվող իրավաբանական անձ։ Այս դեպքում մի հատ էլ մտածենք, եթե հիմա որը մեկը տվյալ ունի, մենք ծանոթությունների համար տարեկան պետական բյուջեից ինչքան գումար ենք ծախսում։ 3 միլիարդ մենակ պետական հաստատություններին է հատկացվում, որոնք որ հայփոստի ծառայություններից օգտվում են։ Ամենամեծ կտորը դատարանն է, երկրորդը ՃՈ-ն է, ու արդեն մնացածը բաշխում է 1 միլիարդը բոլոր գերատեսչություններում։ Ինչ 3 միլիարդ մենք թուղթ ուղարկելու վրա ամեն տարի գումար ենք ծախսում, եւ կարծում եմ, որ հարցը, որի շուրջ կարելի է մտածել։ Եկեք համայն դեպս նորից նայենք նախագիծը, և